Տավուշի մարզում հանրապետական կուսակցության ցուցակի առաջին համար Վիգեն Սարգսյանը հորդորում է իրենց խիստ չդատել։ Խիստ մի դատեք, ինչը չենք կարողացել անենք, ոչ թե սիրտ չենք ունեցել, ցանկություն չենք ունեցել։ Այն որ ասում է ոդկդ յորղանիդ յորա։ Այնքան ինչքան հասցրել ենք, ինչքան կարողացել ենք, որտեղ էլ հիմա փորձում են մեղքերը սահ կախել հանրապետականի վզին, ով որ թալանել է, թող գնա դատվի ու նստի ու պատիժ կրի։ Վիգեն Սարգսյանը վստահեցնում է, իրենք շատ մտահոգություններ ունեն երկրի ապագայի հետ կապված և հանրապետականի այս ընտրությունների կարգախոսը հիշեցնելով կոչ է անում իրենց ընտրել։ Զորական գյուղի հուշահամալիրում է Հովհաննես Բաղրամյանի 121-ամյակի առիթով մարշալի հիշատակին ծաղիկներ դնելուց հետո Վիգեն Սարգսյանն ասում է, իրենց ծրագրերում առաջնահերթություններ ունեն Ռուսաստանի հետ հարաբերություններ, բանակ, անվտանգություն, այդ ամենի փորձն ունեն, մնում է մարդիկ իրենց վստահեն։ Մենք լավ թիմ ենք հավաքել, մենք մարդկանց թիմ ենք հավաքել, ովքեր ճանկա ունեն անցած, ճանկ ունեն դրած, ամեն ինչ հասկանում ենք, գիտենք, լսել ենք, ձեր ձայնը լսել ենք, ձեր մտահոգությունը լսել ենք, գիտենք, որ խնդիրներ շատ կա, բայց տեսնում ենք նաև, որ ներկապային վտանգները, անհանգստությունները ոչ պակաս են, մի բան է լավ է։ Նաև քննադատությունների մասին Վիգեն Սարգսյանը կարծում է, թե չի կարելի բոլորին նույն աչքով նայել։ Չի կարելի, ամբողջը սևացնել, ընդհանուր բոլորին պիտակավորել, ամեն մեկին մի հատ կոչական չկպցնել, բայց հետո մենք ոնց ենք ապրելու այս երկրում, իրար ոնց ենք աչքի նայել։ Վիգեն Սարգսյանը նաև խնդրեց ավելի համարձակ լինել և եթե ունեն նույն մտահոգությունները, ինչ իրենք, ապա նրանց քվեն իրենց շատ է պետք։ Լիլիթ Հարությունյան, Լուրեր։ Շնորհակալ եմ։